if they don't have the Armenians in heaven, they shouldn't have anyone. Եթե հայերը չլինեն երկնքում դրախտում, ուրեմն ոչ ոք այնտեղ չի լինի։ Oh, amen. My goodness, that's I've said it each time. We've been. This is, I think, the third time I'm in your church. Ամեն անգամ ասում եմ եւ կարծեմ երրորդ անգամ է որ ձեր եկեղեցում եմ։ Dear Rubik, I think you have to go to Izmir. I'm staying here. Եվ հով Ռուբիկ, արի փոխանակվենք, դու գնա Իզմիր, ես մնամ այստեղ։ We feel very much at home. Մենք շատ մեզ մեր տանն ենք զգում։ We thank you honestly I'm not just saying it's polite, I honestly mean it from the bottom of our hearts. We thank you for your kindness, your hospitality. Ոչ թե քաղաքավարությունից դրտված եմ ասում, այլ սրտիս խորքից ասում եմ շնորհակալ ենք ձեր բարի վերաբերմունքի եւ ձեր հյուրընկալության համար։ My name is Zekaya. Իմ անունը Զաքարիա է։ I'm come from Muslim background. Ես մուսուլման եմ եղել նախկինում։ I was born in Istanbul. Ծնվել եմ Ստամբուլում, but lived in different places, but տարբեր վայրերում եմ ապրել։ But for now nearly 40 years I've lived in Izmir in Smyrna. Եվ արդեն 40 տարի ապրում եմ Իզմիրում, որը Սմյուրնյան է Աստվածաշնչյան։ I came to know and to fall in love with Jesus and to start following Jesus in 1972 when I was studying in England. Ես Հիսուսին հանդիպել եմ եւ սիրահարվել եմ ուղակի եւ իմ կյանքի Տեր ու Փրկիչ եմ ընդունել նրան 1972 թվականին, երբ ուսանող էի Անգլիայում. But I returned to Turkey. Հետո վերադարձա Թուրքիա. And my philosophy has always been I love the Lord, let's see what he does with it. Եվ միշտ այս փիլիսոփայական այդպիսի մոտեցում ունեի, ասում եմ ես Տիրոջը սիրում եմ, տեսնենք ինքը ինչ պիտի անի։ And he's done wonderful things. Եվ նա հրաշալի բաներ արեց։ And one of them was he said I can't send this man back on his own, so he gave me a wonderful wife. She's English, but she's lived in Turkey for over 40 years. Եվ այդ հրաշալի բաներից մեկն այն է, որ երևի ասեց, որ Անգլիայից չեմ կարա այս տղային միայնակ ուղարկեմ եւ մի հրաշալի կին ինձ պարգևեց, նա անգլիացի է, բայց արդեն 40 տարի միասին ապրում ենք Թուրքիայում։ We have 3 children and 5 grandchildren. Մենք 3 զավակ ունենք եւ 5 թոռ։ But that's enough of me for now. Բայց այսքան երևի բավական է իմ մասին։ We thank your church and Brother Rubik. We've become, like he said, we've become friends. Մենք շնորհակալություն ենք հայտնում ձեր եկեղեցուն եւ իմ եղբայր Ռուբիկին, որ ինչպես ինքը ասեց, մենք արդեն դարձել ենք ընկերներ։ If you notice when he was up here we're similar height. Եթե տեսակ, որ այստեղ երկուսով ենք կանգնած, նույն հասակն ունենք, sort of similar build. Եվ նույն կազմվածքը, we even have the same hairline. Եվ նույն սաներվածքը, but he's a bit more handsome than me. Բայց ինքը մի քիչ ավելի գեղեցիկ է, քան ես։ Now, and we thank you for inviting us. Եվ շատ շնորհակալ ենք հրավերքի համար։ But we've come as a team today. Much of the team are in different places in Hrazdan and Sevan as well. Մենք թիմով ենք եկել եւ այժմ թիմի մեծ մասը այլ քաղաքներում են Հրազդանում, Սևանում եւ we've come as 4. Եվ այստեղ ընդամենը մեր թիմից 4-ն են։ Can you come? Yeah, just come now. Կարող եք բարձրանալ։ You will hear a little bit from some of the team this morning. Եվ թիմի անդամներից ոմանք խոսեն մի փոքր։ İsminizi söyleyip nereden geldiniz? I'm Selin from Ephesus. Ես Selin եմ Եփեսոսից։ Ben Mehmet,
Ankara Kurtuluş Kilisesi'nden geliyorum. Mehmet from the Ankara Kurtuluş Church. Եվ Անկարայի եկեղեցուց է Մահմեդը։ Ես հիմա 10 անգլիա գտնագիմ գալե հայրենս կհասկնա գալե չեք հասկնար բայց հիմա անգլիա գտնագիմ բայց ամեն 10 տարի կյանքիս մեջ դարբեր դեղեր փոխարտված եմ Գրիգորյան Now, Ara hasn't come to say this, but we have come to say, Արան չի եկել ասելու այն ինչի մա կասենք, բայց մենք հենց դրա համար ենք եկել։ well, he says the first bit, we love you. Եվ սկզբի հետ համաձայն է, որ մենք սիրում ենք ձեզ։ But we've come to say, we know our government, our state, most of our people do not recognize the genocide. Եվ եկել ենք ասելու, որ մենք գիտենք, որ մեր կառավարությունը, մեր երկրի եւ բնակչության մեծամասնությունը չի ընդունում, որ եղել է ցեղասպանություն։ The terrible pain they've caused your people. Այն մեծ ցավը, որ պատճառվել է եւ այն մեծ կորուստը, որ պատճառվել է ձեր ժողովրդին։ But we've come to say we do recognize it. Բայց այստեղ ենք, որ ասենք մենք ընդունում ենք, որ այդպիսի բան And եղել we are extremely sorry. Եվ մեծ ներողություն ենք ուզում խնդրել դրա համար։ We can't feel the degree, of course, of pain that you feel. Եվ անշուշտ մենք չենք կարող զգալ ցավի այն մեծ բաժինը, որ դուք ձեր ժողովուրդն է զգում։ But our hearts ache with you. Բայց մեր սրտերը ցավում են ձեզ հետ միասին։ And we've come to say we're sorry. Եվ եկել ենք ներողություն խնդրելու։ And you'll hear a bit more in a minute. Now, yeah. I'm going to let this young man talk with you a little bit first. I'm going to let this young man share a little bit. Հիմա թող այս երիտասարդ մարդը մի քիչ կիսվի ձեզ հետ։ I was just saying to Ara this morning, I'm staying, he has a flat here. Եվ Արային այս առավոտ ասում է ինքը այստեղ բնակարան ունի։ I'm saying many people won't believe, but there's a Turk and an Armenian. We've been sharing the same flat for a few days. Եվ շատերը չեն հավատա, որ թուրքն ու հայը նույն բնակարանում են ապրել մի քանի And օր։ we've been enjoying each other's friendship very much. We have for many years. Շատ մեծ հաճույք էր ինձ իր անկերությունը վայելելը։ Husbands and wives fight, but we don't. Ամուսիններն ու կանայք իրար հետ մեկ պատերազմում են, մենք դա էլ չենք անում։ Ես գիտեմ, որ իմ հայրենս, մեր հայրենը դարբեր է եւ ցեզի համար գալի դժվար է հասկանալ եւ Արմանը մի թարգմանի ես անգլերեն պիտի խոսիմ։ Բայց իմյան հայրեն փամ պիտի ասեմ, որ երբ որ Հայաստան եկա առաջին անգամ 2003-ին ասփարը գենջ բարը կորզածեի հիմա եղբայրս Զաքարիա որ ես գենջ եմ խնդացի բայց դու գալի չեք դեր ասփարը գենջ մենք գենջը երդասարդ տեսել է գենջը դաջական բար է բայց ես չէի գիտեր որ մեծ նայի գոր ինձի համար գենջը գենջ էր երդասարդը ուրիշ բար էր հոսեգա 2003-ին եւ գսեի որ աման նա ինչ ավոլեցուն գենջ դրակ աղջիկներ կան արա ինչի ասփար գենջը ասի գենջ բզդիկ երդասարդ ասեցի իմ հայրենս խառնելեցուն դարբեր բարեր կան եւ ադաբր համար անգլերեն մի խոսին Armenia մի թարգման է So I come from two different parts mother's side and father's side. Իմ հայրական եւ մայրական կողմը տարբեր նախնիներ ունեմ։ On my father's side there were pilgrims to Jerusalem 600 to 800 years ago. Հայրական կողմից նախնիները 6-ից 800 տարի ուխտավորներ են եղել Երուսաղեմում.
On my mother's side, they had been in that Western Armenian part for who knows hundreds, maybe thousands of years. Իսկ մայրական կողմս Արևմտյան Հայաստանից է եղել, չգիտեմ, գուցե հազարավոր տարիներ հենց այնտեղ են ապրել։ My grandmother became an orphan, a baby orphan, in the first genocide, 1895 in Istanbul. Մայրս որփացավ առաջին ցեղասպանության ժամանակ, դա 1895 թվականն էր Ստամբուլում։ And so my grandmother grew up with German nuns in the convent somewhere in Turkey. Եվ գերմանական մանկատանը մայրս մեծացավ որպես այդ գերմանացի քույրերի, գթության քույրերի հետ միասին։ And when she was about 17, she was married to an Armenian shepherd boy. Եվ 17 տարեկան էր, երբ ամուսնացավ հայ մի խաշնարած հովիվ գառնարած տղայի հետ։ And they lived very happily in a village near Adana, and they had two little girls, 4 and 2. Եվ շատ երջանիկ կյանք ունեին միասին Ադանայի շրջակայքում գտնվող մի գյուղում եւ երկու փոքրիկ աղջիկ ունեին 2 and 4 2 եւ 4 տարեկան։ But very sadly, when the genocide started, she was marched into the desert with her 2 little girls. Բայց այդ ահավոր իրադարձությունները, որ սկսեցին, երբ ցեղասպանությունը սկսեց, նրանք ստիպված էին ոտքով քայլել դեպի անապատ։ Her husband was shot dead in front of her eyes. Նրա ամուսնուն հենց իր աչքի առաջ կրակեցին եւ սպանեցին։ The 2 little girls, of course, perished from starvation and thirst. Եվ այս երկու փոքրիկ աղջիկները սովից եւ ծարավից ճանապարհին մահացան։ So, to fast forward many years, Եվ շատ տարիներ անց when I was growing up, a small boy, she would tell me the stories. երբ ես փոքր տղա էի, տատիկս ինձ պատմություններ էր պատմում։ And she always said, never trust a Turk, never make a friend with a Turk, never speak to a Turk. Եվ նա ինձ խորհուրդ էր տալիս, երբեք թուրքին մի վստահիր, երբեք թուրքի հետ մի ընկերացիր եւ երբեք խոսակցության մի բռնվիր նրանց հետ։ So effectively she was saying, you must hate the Turks. Իրականում նա այսպես էր ասում, իր ասածը սա էր նշանակում, որ պետք է ատես թուրքերին։ So I grew up as a young man, I went to school and university, and if I met a Turk, I went in the other direction. Եվ ես արդեն երիտասարդ տարիքում, երբ սովորում էի, երբ համալսարան էի գնում, թուրք հանդիպելիս ես ուղղակի փոխում էի իմ ճանապարհը։ And as I was growing up, I would be very active, the Armenian network, to have the genocide recognized. Եվ ժամանակի ընթացքում ավելի ու ավելի էի ներգրավվում ցեղասպանության ճանաչման համար գործող հայկական այդ ցանցերի մեջ։ I used to write letters to prime ministers, presidents, with other Armenians to complain about the lack of recognition. Եվ շատ այլ հայերի հետ միասին ես նամակներ էի ուղղում երկրների կառավարություններին, պրեզիդենտներին, որպեսզի նրանք ճանաչեն հայոց ցեղասպանությունը։ I took part in marches in London to demonstrate the genocide. Լոնդոնում ցույցերի էի մասնակցում, որոնք միտված էին ցեղասպանության ճանաչմանը։ And then 35 years ago, I found Jesus. Իսկ 35 տարի անց ես գտա Հիսուսին։ In a big way. Մի հրաշալի կերպով։ And my wife said, it's time to stop this genocide and it's time to start loving. Եվ մայրս կինս ասաց ներողություն, եւ կինս ասաց, որ ժամանակն է այս ցեղասպանության պայքարից անցնել ուղակի սիրելուն, որ մենք պետք է սիրենք։ And my wife, it was all a God moment. My wife met a wonderful Turkish couple. Եվ այդ ժամանակ էր, որ կինս մի հրաշալի թուրք ամուսինների հանդիպեց։ The husband was actually a Kurd.
իրականում ամուսինը քուրդ էր։ And she said, we must meet this couple so that you can start getting to know more and asking or talking to them. Եվ ասաց, որ մենք պիտի հանդիպենք նրանց, որպեսզի ավելի լավ ճանաչենք եւ զրուցենք իրենց հետ։ So we met them in England. They were in England for 1 year and we met. Մենք նրանք 1 տարի Անգլիայում էին եւ մենք հանդիպեցինք։ And the Kurdish husband asked for forgiveness. Եվ այս քուրդ ամուսինը ներողություն խնդրեց մեզանից։ I couldn't believe my ears that actually it occurred, because my grandmother said the Kurds were the worst, that the Kurd was asking me for forgiveness. Եվ ես ականջներից չէի հավատում, որովհետև տատիկս ասում էր, որ քուրդերը թուրքերից ավելի դաժան են եղել, եւ ես ականջներից չէի հավատում, որ այս քուրդը ինձանից ներողություն է խնդրում։ And at that moment Jesus completely broke the stone in my heart, the stone that said I hate Turks. Եվ այս ծանր քարը, կարծրացած քարը, որ կար իմ սրտում, Հիսուսը այդ պահին կոտրեց, որը այդ քարն ասում էր, որ ատում եմ թուրքերին։ And now that rock has been replaced by pure love for Turks and Kurds. Եվ կարող եմ ասել, որ հիմա իմ սրտի մեջ այդ քարը փոխարինվել է մաքուր անարատ սիրով դեպի թուրքերն ու քուրդերը։ I have been to Turkey now 7-8 times, and every time all I've received is love. Եվ արդեն 7 կամ 8 անգամ է Թուրքիայում այցելում եւ ամեն անգամ ինձ այնտեղ սիրով են դիմավորում, ես սեր եմ ստանում։ And I know it's very difficult. Maybe some of you here have that hatred or mistrust of Turks. Եվ ես գիտեմ, որ ձեզ համար կարող է դժվար լինել, որովհետև ձեզնից շատերը ունեն այդ նույն ատելությունը կամ անվստահությունը թուրքերի հանդեպ։ But I just want to quote from 1 Corinthians 13, Apostle Paul is writing. Ուզում եմ ընթերցել առաջին Կորինթացիս 13-րդ գլխից Պողոս առաքյալի խոսքերն են սրանք։ I'm not going to read it all. I think everyone knows this is a wonderful passage. Ամբողջը չեմ կարդալու, որովհետև համոզված եմ, որ յուրաքանչյուրդ էլ գիտեք այս հրաշալի հատվածը։ But this morning before we came here, I asked our Heavenly Father for a word of knowledge, what I should quote from the Bible. Ասեմ, որ այս առավոտ, այստեղ գալուց առաջ ես իմ երկնային հորը խնդրում եմ, որպեսզի ինձ գիտության խոսք տա, որպեսզի ես իմանամ ինչ փոխանցեմ ձեզ։ And immediately 1 Corinthians came to my mind. Եվ անմիջապես առաջին Կորինթացիս թուղթը եկավ մտքիս մեջ։ And in that passage, Եվ այդ հատվածում the most powerful thing for me that jumped from the page, որ այսպես ամենազորավոր բանը, որ առանձնացավ գրվածքի միջից, is love is patient, love is kind. նա է, որ սերը համբերող է եւ սերը բարի է։ And the first one, love is patient, spoke so powerfully to me. Սերը երկայնամիտ է, սերը քաղցր է, այս խոսքերը այնքան զորավոր կերպով խոսեցին ինձ, because just as I've shared, it took years and years and years. Ինչպես ասացի, տարիներ եւ տարիներ շարունակ For me to love the Turks, and here is the passage, love is patient, God was patient with me. Երկար տարիներ ինձանից պահանջվեց, մինչև ես կարողացա սիրել թուրքերին, եւ այստեղ ասում է, որ սերը երկայնամիտ է, եւ Աստված այդպիսի խորը մեծ համբերություն ուներ իմ հանդեպ եւ սովորեցնում էր։ So now the patience is over, the love has come. Եվ հիմա այդ համբերությունը ավարտվել է եւ սերն է եկել։ The second step, love is kind, is in action. Եվ այս հաջորդ քայլը սերը քաղցր է, սա արդեն սերն է գործողության մեջ։ So I see the love is kind as my God involving me in reaching out to Turks and to Armenians
to put together, to knit them together in love. Եվ այս քաղցրությունը ես տեսնում եմ, որ նրանում, որ Աստված ինձ օգտագործում է, որպիսի ես ծառայեմ եւ թուրքերն ու հայերը միաբանվեն իրար հետ եւ գրկախառնվեն սիրո մեջ։ So if for any of you here is taking time, Եվ եթե ինչ-որ մեկը ժամանակ հատկացնի այստեղ ձեզանից, is taking time for you to forgive and to love the Turks and the Kurds, որպիսի ների եւ սկսի սիրել թուրքերին եւ քուրդերին, or anyone else in your life, կամ գուցե ինչ-որ մեկ ուրիշին, որ ձեր կյանքում ցավ է պատճառել ձեզ։ God is patient. Love is waiting. Հիշեք, որ Աստված երկայնամիտ է, համբերող է եւ սերը սպասում է։ And then when you truly forgive, Եվ երբ դուք ճշմարտապես ներեք, then you will show love towards the Turks, even if you don't meet them in your heart, you will show love. դուք ձեր սրտի մեջ սեր կցուցաբերեք թուրքերի հանդեպ, անգամ եթե կյանքում երբևէ չհանդիպեք էլ նրանց։ And also in the same passage, Apostle Paul writes Եվ նույն գլխի մեջ Պողոս առաքյալը գրում է, that love keeps no record of wrongs. It's one of the verses, love keeps no record of wrongs. Ես թարգմանեմ, հետո փորձեմ տեղը գտնեմ, սերը հիշաչար չէ։ So although we all know, and our dear brother Zakai has acknowledged that the Turks and Kurds were wrong, Եվ մենք բոլորս գիտենք ինչ է տեղի ունեցել եւ եղբայր Զաքարիան ասեց, որ ընդունում է, որ եւ ներողություն է խնդրում դրա համար, որ դա կատարվել է։ they were very wrong in what they did to the Armenians. Եվ շատ սխալ վերաբերմունք են ունեցել նրանք հայերի հանդեպ, But when we forgive the Turks and the Kurds for what they did, բայց երբ մենք ներենք թուրքերին եւ քուրդերին իրենց արածի համար, the record of wrongdoings in your heart will be wiped clean. Եվ այս հիշաչարությունը, այս գրանցված, որ մեր սրտում գրանցված է, այն ամենը ինչ նրանք արել են կմաքրվի եւ սպիտակ ու մաքուր կլինի։ And Apostle Paul also in the same passage Եվ Պողոս առաքյալը նույն հատվածում says love never fails. ասում է, որ սերը երբեք չի վերջանում։ And I just want to give an example of this yesterday in Vernissage. Եվ մի օրինակ եմ ուզում ասել երեկվա մեր փորձառությունից վերնիսաժում։ With brother Zakai and the others, we were walking in Vernissage shopping. Զաքարիա եղբոր հետ եւ մյուսների հետ մենք վերնիսաժով ման էինք գալիս, որպեսզի գնումներ կատարենք։ And we spoke to several of the stall keepers. Եվ այդպես այդ քար վաճառողների հետ խոսում էինք, մի քանիսի հետ զրույցի բռնվեցինք։ And I explained that we were part of the reconciliation team, Armenians and Turks. Ես բացատրեցի ովքեր ենք մենք, որ մենք հայերից եւ թուրքերից կազմված այս հաշտության թիմի անդամներն ենք։ And whether they were Christian believers or not, they were so happy and they hugged and only showed love. Եվ անկախ նրանից նրանք հավատացյալներ էին, թե ոչ, բոլորը շատ ուրախ էին եւ այսպես սիրո արձագանք էին ունենում մեր հանդեպ։ I think brother Zakai and I had enough hugs to last us for a lifetime. Եվ կարծում եմ երեք ես եւ եղբայր Զաքարիան ավելի շատ, այսինքն այնքան շատ գրկախառնություններ ունեցանք, որ մեր կյանքի մնացած հատվածի համար բավական ասա։ So I would just finish, dear brothers and sisters, Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ես ուզում եմ ավարտել սրանով, by finally quoting from this wonderful passage. որ խոսեմ այս հրաշալի հատվածից Աստվածաշնչյան։ There are many gifts that God has given to each of you individually. Եվ ուզում եմ ասել, որ շատ տարբեր պարգևներ կան, որոնք Աստված շնորհել է մեզանից յուրաքանչյուրին անհատապես։
And we know that the three most powerful ones, Եվ գիտենք, որ այդ պարգևներից ամենազորավոր 3-ը faith, hope, and love, հետևյալն են հավատքը, հույսը եւ սերը։ we have faith, of course, that's why we're here. Մենք հավատք ունենք, հենց այդ պատճառով էլ այստեղ ենք, And we have hope, which is always positive. In God's eyes, hope is positive. եւ հույսը ունենք, որը միշտ դրական է, որովհետեւ Աստծո աչքերին հույսը միշտ դրական է, But as Apostle Paul finishes, he says the greatest of these three gifts is love. բայց ինչպես Պողոս առաքյալն է ամփոփում, ավարտում այս հատվածը, նա նշում է, որ այս 3 պարգևներից ամենազորավորը սերն է։ So we remember that. Thank you, brothers and sisters. Հիշեք սա, շնորհակալ ենք God սիրելի bless you. եղբայրներ եւ քույրեր, Աստված օրհնի ձեզ։ He will do Turkish. Okay. Come. Rabbimiz İsa Mesih'in sevgisi ve lütfu siz değerli kardeşlerimle olsun. May the love of our Lord Jesus Christ be with you, my brothers and sisters. Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի սերը բոլորիս հետ լինի, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Size öncelikle kendimi tanıtmakla başlamak istiyorum. I want to first introduce myself. Ուզում եմ նախ ինձ ներկայացնել։ İsmim Mehmet. My name is Mehmed. Իմ անունը Մահմեդ է։ Türkiye'den geliyorum. Bahsettiğim gibi. Devam et. Müslüman bir ailede dünyaya geldim. As you know, I'm from Turkey. I grew up in a Muslim family. Ես Թուրքիայից եմ եւ իմ ընտանիքը մուսուլմանական ընտանիք է եղել։ Müslüman bir ailede gelmenin verdiği sıkıntılar ve zorluklarla yetiştim. I grew up with many difficulties in a family, part of it because of being a Muslim family. Եվ մեծ դժվարություններ եմ ունեցել բացի նրանից, որ մուսուլմանական ընտանիք է եղել, նաև մեծ դժվարություններ եմ ունեցել ընտանիքում։ Dışlanmış, incitilmiş ve sıkıntılarla dolu. I fortunately had a life which was where I experienced a lot of rejection, difficulties, pressures on me. Եվ իմ կյանքում ցավոք ունեցել եմ մեծ ճնշումներ եւ մերժվածություն եւ մեծ տառապանքների միջով եմ անցել։ Ve bu durum uzunca bir süre sokaklarda yaşamama neden oldu. And these family dynamics caused me to live on the streets for a number of years. Եվ այս ընտանեկան խնդիրների պատճառով ես մի քանի տարի ուղղակի փողոցում եմ ապրել։ Ve hepimiz duymuşuzdur ki Müslüman bir ülkede imanlı olmak gerçekten çok zor. And you may have heard that being a Christian and a believer in a Muslim country is not easy. It's difficult. Եվ հավատում եմ, որ գիտեք, որ լինել քրիստոնյա հավատացյալ մուսուլմանական երկրում այնքան էլ դյուրին բան չէ։ Hristiyanlık onlar için tamamen çok farklı bir bakış açısına sahipti. They look at Christianity in a totally different way, of course. Նրանք քրիստոնեությանը նայում են բացարձակապես տարբեր կերպով։ Ve hayatımın değişmesinde sokakta yaşadığım dönemlerde While I was living on the streets, Երբ ես փողոցում էի ապրում, անտուն էի, ta ki bundan 2000 yıl öncesinde elçilerin meydanlarda bağıra bağıra müjdeyi anlattığı gibi there was someone, a bit like in 2000 years ago, where the disciples used to preach in the streets in Jerusalem. There was someone teaching in the park where I was. Եվ մեկը ուղղակի այն այգում, որտեղ ես մնում էի, շատ նման 2000 տարի առաջ, ինչպես Հիսուսի աշակերտներն էին փողոցներում քարոզում, այդպես մեկը սկսեց այդ այգում քարոզել։ hiç tanımadığım, hiç görmediğim
genç bir arkadaşımın, Devam et. hiç tanımadığım, hiç görmediğim genç bir arkadaşımın bir parkta bankın üzerinde bağıra bağıra İsa Mesih'i anlattığını I duydum. remember this young man standing on one of the seats in the park talking to the people around him about Jesus. Եվ այս երիտասարդ մարդը կանգնած էր այդ այգու նստարաններից մեկի վրա եւ Հիսուսի մասին էր խոսում եւ պատմում էր Հիսուսի մասին։ Ve bana İsa Mesih'i anlattığında yüreğimde olan o heyecanı gerçekten anlatmam o kadar zor ki. And then he came to me and talked to me, and when he was telling me about Jesus, I just cannot explain to you the excitement in my heart. Եվ նա դրանից հետո մոտեցավ ինձ եւ սկսեց Հիսուսի մասին խոսել եւ ուղղակի չեմ կարող արտահայտել հիմա այն ուրախությունը, որ զգում էի իմ սրտում, երբ նա խոսում էր Հիսուսի մասին։ Ve ona iman ettiğimde And after a period of time, and later when I did believe in Jesus, Եվ որոշակի ժամանակ անց երբ ես հավատացի Հիսուսին, gerçekten hiçbir zaman yalnız olmadığımı ve benimle beraber yürüyen gerçek Tanrı'nın olduğunu hissettim. and I realized that I wasn't rejected, and that he said, I will always be with you, and I could trust in him and walk with him. Ես հասկացա, որ գտել եմ մեկին, ում հետ այլևս ես մերժված չեմ եւ նա խոստացել է, որ mիշտ ինձ հետ է լինելու։ Ve bugün burada siz değerli kardeşlerimle beraber And today here with my dear brothers and sisters, Եվ այսօր իմ սիրելի քույրեր եւ եղբայրներ, aynı lütfun ve esenliğin paydaşlığı içerisinde olmak to be under the same grace and fellowship, լինել միևնույն շնորհքի եւ հաղորդակցության մեջ ձեզ հետ ve o yüce gün geldiğinde Rabbin huzurunda hep beraber olmanın verdiği sevinci özlemle bekliyorum sizlerle beraber. and Ben de. along with you, I wait for that wonderful day when we will all be before the Lord, worshiping and standing before Him. Այո, պարզապես հրաշալի է ձեզ հետ լինել եւ ես ակնկալում եմ, ես փափագում եմ այն օրվան, երբ Տիրոջ առաջ միասին կկանգնենք երկնքում եւ միասին կփառաբանենք նրան։ Ve yaratılışta hepimizin bildiği gibi şeytan dünyaya günah saldı. But as you all know, Satan doesn't keep still, and he's spread his hatred and sin into this world. Եվ գիտեք նաև, որ սատանան անգործ չի մնում եւ իր ատելությունն ու մեղքն է տարածում աշխարհով մեկ։ Ve hepimiz biliyoruz ki bizler o günahın birer parçasıydık. And we know that we're all part of that sin. Եվ գիտենք, որ յուրաքանչյուրս էլ մասնակից ենք եղել այդ մեղքին։ Hatırlayalım, İsa'nın önüne bir kadın getiriyor ferisiler. Onu geçin hızlanırsa. Ve getirdiğinde şunu söylüyor. Aranızda kim günahsızsa ilk taşı o atsın. As you will recall, when the woman caught in adultery was brought before Jesus, he said, he without sin throw the first stone. Եվ հիշում ենք պատմությունը, երբ շնացող կնոջը բերեցին Հիսուսի մոտ եւ նա ուղղակի ասեց, թող ձեզանից ով մեղք չունի, առաջին քարը շպրտի նրա վրա։ Bugün buraya çıkış amacım sevgili büyüğüm Zekaya abinin de bahsettiği üzere My real reason for standing before you today, my yüreğinizdeki real reason to stand here today, Իրական պատճառը, որ այսօր կանգնած եմ ձեր առջև, yüreğinizdeki o acıyı dindirebilecek mi bilmiyorum. I don't know if in any way it will help in any healing on your hearts. Ես չգիտեմ իմ ասածը ձեզ կօգնի եւ կբժշկի արդյոք ձեր սրտերը։ Gerçekten söyleyecek söz de bulamıyorum. And I can't really find the right words to express this. Եվ իրականում չեմ էլ կարողանում ճիշտ բառեր գտնել իմ մեջ, որպեսզի արտահայտեմ այն, ինչ զգում եմ ներսում։ Sizden egemen Rabbin huzurunda But before our sovereign Lord, I stand before you, Բայց ես կանգնած եմ ձեր առջև եւ ինքնիշխան Աստծո առջև։
halkım ve beni affetmenizi istiyorum. And I would ask for your forgiveness for what my people did. Եվ այդ ներկայության մեջ ես ուզում եմ ներողություն խնդրել այն ամենի համար, որի իմ ժողովուրդը արել է ձեզ։ Çünkü bu seneler öncesinde çok kısa seneler öncesinde hayalini kurduğum iki ülkeden birisiydi burası. Many years ago, I've always dreamt of two countries that I wanted to go to. Շատ տարիներ առաջ ես երազում էի երկու երկիր կա, որ ուզում էի այցելել անպայման։ Türkiye ve Ermenistan. Norveç ve Ermenistan. Norway and Armenia. Նորվեգիան եւ Հայաստանը։ Norveç'e gitme sebebimi biliyordum ama buraya neden gelmem gerektiğini bilmiyordum. I knew why I wanted to go to Norway, but I didn't really know why I wanted to come to Armenia. Եթե Նորվեգիայի դեպքում ես գիտեի, թե ինչու եմ ուզում գնալ Նորվեգիա, Հայաստանի դեպքում չգիտեի, թե ինչու եմ ուզում գալ Հայաստան։ Ve bugün burada neden bulunmam gerektiğini çok daha iyi anlıyorum. But today, standing here, I now know why I needed to come here. Բայց այսօր այս պահին որ կանգնած եմ այստեղ, ես իրականում հասկանում եմ, թե ինչու էի ուզում գալ։ Affedin kardeşlerim. We ask for your forgiveness. Մենք խնդրում ենք ներեք մեզ։ Ve son olaraktan şunu söylemek istiyorum. And finally, I want to say this. Եվ ուզում եմ նաև հետևյալն ասել։ Türkiye'de sadece biz imanlılar olaraktan değil, It's not only the Turkish Christians in Turkey, or some of the Turkish Christians in Turkey who feel like this. Միայն Թուրքիայի քրիստոնյա թուրքերը չէ, որ այս նույն զգացողություն ունեն, որ ես արտահայտում եմ։ ve benim buraya geleceğimi söylediğim bir doktor büyüğümde And I went to a doctor just before I came, and I told him we were coming here. Ես բժշկի էի գնացել այստեղ գալուց առաջ եւ նրան ուղակի պատմեցի, թե ինչու ենք գալիս Հայաստան։ sizlerden özür dilememi istedi. And he's not a Christian, and he said, please tell them that I apologize. Եվ նա քրիստոնյա չէ, բայց խնդրեց, որ իր անունից էլ ներողություն խնդրենք։ Okay. Teşekkür ediyorum beni dinlediğiniz için. Thank you for listening to me. Շատ շնորհակալ եմ, որ լսեցիք ինձ։ I wanted you to hear from others a little. Ես ուզում էի, որ դուք լսեիք այս մարդկանց։ Some of you were probably here in the last 2 days and heard more. Եվ ձեզնից ոմանք նախորդ երկու օրերին նույնպես այստեղ են եղել եւ ավելին են լսել։ I am excited because many years ago I've felt this since I don't know many years, but many Turkish believers 25 years ago weren't aware of this and weren't thinking like this. Ես ուղակի ներսից ցնծում եմ, որովհետև ես վաղուց որ գիտեմ ճշմարտություն այս ամենի մասին, բայց շատ թուրք քրիստոնյաներ 20-25 տարի առաջ բացարձակապես ոչինչ չգիտեին իրականության մասին։ But I'm encouraged because I have seen so many more now realizing what our people did to the Armenians, what you've suffered, and that we need to face the truth. Եվ հիմա քաջալերված եմ, որովհետև ամեն անգամ ավելի ու ավելի մարդիկ եմ տեսնում, որոնք գիտեն ճշմարտությունը, գիտեն այն ցավն ու տառապանքը, որ մեր ժողովուրդը պատճառել է ձեզ, եւ քաջալերված եմ սրանով։ I want to thank you for your hearts. Բայց ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ձեզ ձեր սրտի համար։ I want to thank you to the hearts of your leadership. Եվ այս եկեղեցու առաջնորդության սրտի համար։ We know it's not easy. Ես գիտեմ, որ դա հեշտ բան չէ։ And we want to come humbly. Եվ մենք խոնարհաբար ենք եկել ձեր I առաջ։ say I appreciate because in 2015 on the 100th anniversary
Ես ասում եմ, որ գնահատում եմ այս ամենը, որովհետև 2015 թվականին 100-րդ տարելիցի ժամանակ and I was invited to Armenian evangelical churches in Paris to talk. Ինձ հրավիրել էին Փարիզի ավետարանական եկեղեցուց, որպեսզի այնտեղ խոսք փոխանցեմ. And it was in an area where there are many Armenians. Եվ այդ եկեղեցին այն տեղանքում էր, որտեղ շատ հայեր էին ապրում. I think it was called Ici le Monigny or something. And there was an Armenian evangelical church, and 200 meters down the road there was an apostolic church. Եվ իրար կողք էին 200 մետրի վրա հայկական ավետարանական եկեղեցին եւ հայկական առաքելական եկեղեցին. Don't misunderstand me. I'm not here to criticize the apostolic church. Ինձ սխալ չհասկանաք, ես այստեղ չեմ, որպեսզի քննադատեմ առաքելական But եկեղեցին. I just want to point out we may have the same Bible, Բայց ուզում եմ ասել, որ մենք նույն Աստվածաշունչն ենք կարդում, but having a book doesn't make a difference. բայց ուղղակի գիրք ունենալը մեր կյանքերում փոփոխություն չի բերում. The issue is if you have the Spirit of Christ. Խնդիրն այն է, արդյոք մենք ունենք Քրիստոսի հոգին. The evangelical church had a big sign outside for the 100th year. Ավետարանական եկեղեցին մեծ տառերով այսպիսի խորհրդանշական խոսք էր գրել 100-ամյակի And it կապակցությամբ, said truth, justice, reconciliation. որի վրա գրված էր ճշմարտություն, արդարություն, հաշտություն. As I walked down the road, I saw the sign in front of the other church. Եվ փողոցով մի փոքր ներքև իջնելով ես եւս մեկ ցուցանակ տեսա առաքելական եկեղեցու վրա. But it only said justice. Դրանում միայն գրված էր արդարություն. Do you see the difference? Տեսնում եք տարբերությունը? The Spirit of Christ wants Jesus wants truth. Քրիստոսի հոգին ուզում է ճշմարտությունը He wants justice. եւ նաեւ արդարությունը. He is the source of true justice. Եվ իրականում նա ճշմարիտ արդարության աղբյուրն է. And he does want the truth. He is the truth. Եվ նա հենց ինքը ճշմարտությունն է. But above all, at the end, he wants to reconciliation. He wants love to be the power at the end, just as Բայց այս Ara ամենի said. վերջնական նպատակը, ինչպես Արայեղբայրն ասաց, սերն է եւ հաշտությունը. And that is the difference when you have the Spirit of Christ and you have the spirit of religion. Տեսնում ենք, որ գործողության մեջ են Քրիստոսի հոգին եւ այսպես կրոնավորության հոգին. This reconciliation must start in the church Այս հաշտությունը պետք է սկսվի եկեղեցուց. because we have been given the Holy Spirit to enable us to move above injustice, above pain and above anger. Որովհետև մենք Սուրբ Հոգին ստացել ենք, որ կարողանանք ավելին անել, քան միայն արդարությունն է. And we above injustice, above pain, above anger. Պետք է կարողանանք առաջ գնալ անարդարությունից, ցավից եւ հաղթահարենք անարդարությունը, ցավը եւ բարկությունը. And also because the church has been entrusted, been given the ministry of reconciliation. Եվ քանի որ եկեղեցուն նաեւ տրված է հաշտության պաշտոնը, I don't want to keep the bride and bridegroom waiting too long, so I'm not going to read all verses. Եվ գիտեմ, որ պսակադրություն է լինելու եւ չեմ ուզում նրանց շատ սպասեցնել եւ բոլոր Աստվածաշնչյան խոսքերը չեմ կարդա. But it openly says this in 2 Corinthians 5:18 about reconciliation. Բայց հաշտության պաշտոնի մասին գրված է 2 Կորինթացիս 5:18-ում. If we claim that we are the children of God, Եթե մենք ասում ենք, որ մենք Աստծո զավակներն ենք, we have to follow this. We cannot ignore asking forgiveness. We cannot ignore forgiving. We cannot ignore reconciliation. Եթե մենք Աստծո զավակներն ենք, մենք չենք կարող անտեսել ներումը եւ հաշտությունը. But it is also that God
doesn't just lift us above these, he also takes us through these, through the anger, through the injustice, through the pain. Աստված ոչ միայն մեզ վերցնում է ու սրանցից վեր դնում, այլ ուղղակի անցկացնում է մեզ այս անարդարության եւ բարկության միջով։ Because the Lord promises that as we go through the waters, as we go through the fire, Որովհետև he will Տերը be with us. խոստացել է, որ երբ մենք այս ջրերի միջով անցնենք, երբ մենք կրակների միջով անցնենք, նա մեզ հետ է լինելու։ And as the worship leader, my sister was sharing this morning, Երբ փառաբանության առաջնորդը իմ քույրը այս առավոտ կիսվում էր մեզ հետ, we go through these difficulties. These are real difficulties, but God is able to keep us at peace and keep us in joy. Այդ տառապանքներն ու դժվարությունները իրական են, սրանք հորինվածք չեն, սրանք իրական են, բայց Աստված կարողանում է դրանց մեջ մեզ պահել խաղաղության եւ But I ուրախության։ want to lower this to a personal level, to bring this to a personal Եվ level. հիմա ուզում եմ սա այս ամենը կիրառել մեր անձնական մակարդակում։ It's fine talking about reconciliation between Turk and Kurd and Armenian, Turk and Armenian. Ճիշտ է խոսել հաշտության մասին թուրքերի ու հայերի ու քրդերի միջև, What about amongst yourselves? իսկ ինչ կասեք ձեր մեջ What հաշտության, about husband and wife? ամուսինների եւ կանանց միջև, What about friends? ընկերների միջև։ The hardest thing in life is human relationships. Ամենադժվար բանը որ կա կյանքում դա մարդկային փոխհարաբերություններն են։ Okay, we're going to do something all together. Եվ հիմա մի բան ենք անելու միասին։ Can you all stand up? Կարող եք բոլորդ ոտքի կանգնել։ If you go to Matthew 6, the Lord's Prayer, Ես հիմա կբացեմ Մատթեոսի 6-րդ գլխից տերունական աղոթքը։ read up to the bit where it says, forgive us our sins. Don't read the bit about forgive us our sins. As we forgive yours. Don't read that. Yeah, Just up to that. Okay, this is the Lord's Prayer, which you Սա all know. հայր մեր The աղոթքն է, որ բոլորդ գիտեք։ What does he call it? The High Mer. Okay, High Mer. So, Ահա։ now, you read each verse and then they say it. Ես կարդում եմ եւ դուք կրկնելու եք։ But stop at the other one, okay? You go ahead. You repeat after him. Please. Կրկնում եք իմ հետևից։ Մեր հայր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, գա քո արքայությունը, լինի քո կամքը, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր։ Եվ մի ներիր իմ մեղքերը, ինչպես ես չեմ ներում իմ հանդեպ հանցանք գործողների մեղքերը։ Okay, sit down. Խնդրեմ նստեք։ Okay, this down. Now, it's horrible, isn't it? Ահավոր էր, չէ՞։ Yeah. Now, don't come and beat me afterwards. Հետո չգաք ու ինձ ծեծեք։ But that is what actually we're saying. Բայց իրականում հենց սա է այստեղ That's գրված։ what that prayer is, because it says, forgive me my sins as I forgive others. Իրականում գրված է ներիր մեզ այնպես, ինչպես մենք ենք ներում։ So the logic is, don't forgive my sins as I don't forgive them. Սա ասվում է, որ մի ներիր ինձ այնպես, ինչպես ես չեմ ներում։ God is very, very serious about this. Եվ Աստված շատ լուրջ է վերաբերվում սրան։ And we are called to be different from the world. Եվ մենք կանչված ենք, որ տարբերվենք աշխարհից։ We were just talking earlier with Rubik and Marian and how we're saying the church is here to shake the world. Եվ խոսում ենք Ռուբիկի հետ, որ եկեղեցին այստեղ է, որ ցնցի աշխարհը, To be different, որ տարբեր լինի, to show what actually the world is longing to see.
որ ցույց տա այն, ինչ աշխարհը փափագում է տեսնել։ I don't know here in Armenia, Ես չգիտեմ ինչպես է այստեղ Հայաստանում, but I'm guessing it's the same. եւ ուղղակի գլխի եմ ընկնում, որ նույնը պիտի որ լինի։ For Turkish people to apologize is weakness. Թուրքիայում ներողություն խնդրելը ընդունված է իբրև թուլության նշան։ To forgive Իսկ ներելը is weakness. նույնպես եւ ներելը նույնպես թուլության նշան է ընկալվում։ But Jesus is saying quite the opposite. Բայց Հիսուս հենց հակառակն էր ասում։ So I want to challenge you with your own relationships. Եվ ուզում եմ ասել ձեր հարաբերությունների առումով։ See, you can't expect fruits of blessing if you don't plant blessing. Դու չես կարող օրհնության պտուղներ քաղել, եթե չես տնկել օրհնության սերմեր։ If you plant a pear tree, you're not going to get apricot. Եթե տանձի ծառ եք տնկել, չեք կարող ծիրան քաղել դրանից։ And so I know it's hard. Եվ ես գիտեմ, որ դա դժվար է։ People have hurt us deeply, Մարդիկ շատ խորը ցավեր են մեզ պատճառել, but God wants to heal us. բայց Աստված ուզում է բժշկել մեզ։ And He wants to take us along that road of forgiveness individually. Եվ ուզում է անհատապես մեզ տանել ներման աշխարհ։ In a few minutes, there's going to be a wedding. Եվ մի քանի րոպեից այստեղ պսակադրություն է լինելու։ And I want to they aren't here, I assume, Ես գիտեմ, որ նրանք հիմա այստեղ չեն, but you can tell them. I encourage all of you who are married or who are going to be married, եւ կարող եք նրանց էլ փոխանցել եւ դուք, որ այստեղ ամուսնացած եք կամ պատրաստվում եք ամուսնանալ, we have to walk apologizing in marriage and forgiving. մենք պետք է քայլենք ամուսնության մեջ, ներում խնդրելով եւ ներելով։ And if we don't learn these two things, Եվ եթե այս երկու բանը չսովորենք, we won't be able to build a home of peace for our children. մենք մեր երեխաների համար խաղաղության տուն չենք կարող կառուցել։ You heard what Mehmet said in his testimony. Լսեցիք Մահմեդի վկայությունը։ The hardship, the agony of the home forced him to feel rejected and be outside. Այս դժվարությունները, այն տառապանքները, որ ինքը տեսել էր ընտանիքում, ստիպել էր նրան գնալ եւ անտուն կարգավիճակում ապրել։ The Lord does not want any of us to taste that. Աստված չի ուզում, որ մեզանից որևէ մեկը ճաշակի սա։ He doesn't want any of our children to taste that. Չի ուզում, որ մեր երեխաները ճաշակեն դա։ So I just want to encourage you, my dear brothers and sisters. Եվ ուզում եմ քաջալերել ձեզ, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Reconciliation starts at home. Հաշտությունը սկսվում է տնից։ So don't just clap us here and say thank you. Մի պարզապես ծափահարեք մեզ այստեղ ու ասեք շնորհակալություն։ Clap yourselves and say thank you, Lord, as you do it. Ձեզ երբ որ դուք այս հաշտությունը կանեք ձեր տանը, ինքներդ ձեզ ծափահարեք եւ ասեք «Փառքեստեր»։ I want to remind the men something. The men. Ուզում եմ տղամարդկանց որոշակի բան ասել։ Gentlemen, have you ever read 1 Peter 3:7? Ջենտլմեններ, երբևէ կարդացել եք առաջին Պետրոս 3:7-ը։ Okay. Let him find it. Եկեք Please go ahead. եկեք ընթերցենք։ Նմանապես մարդիկ իմաստությունով բնակվեք նրանց հետ, ինչպես տկարանոթի, կանանց պատիվ տալով, իբրև կյանքի շնորհքի ժառանգակիցներ, որ ձեր աղոթքը չխափանվի։ So, Եվ have some of you been praying for a long time and not getting answers? կան տղամարդիկ, որոնք երկար ժամանակ աղոթում են եւ ոչ մի պատասխան չեն ստացել։ Maybe we should be looking at how we are treating our wives. Գուցե մեր վերաբերմունքը պիտի ստուգենք մեր կանանց հանդեպ։ It says shared heirs, that women are heirs together with us. They are heirs to God's kingdom together with us.
in that Verse. verse. I can't remember which one. That we share what we get from God. Նրանք կյանքի շնորհքի ժառանգակիցներ են մեզ հետ միասին։ When you look at the suffering of the Armenians in Western Armenia, Երբ Արևմտյան Հայաստանում հայերի այդ չարչարանքներին ենք նայում, the women carried so much of the burden. կանայք այդ ծանրության մեծամասնությունը ընկել էր նրանց ուսերին։ The men were taken away, they were killed, they disappeared quickly. Տղամարդկանց առանձնացնում էին, սպանում եւ նրանք The women had to carry their children to their death. բայց կանայք իրենց երեխաներին տանում էին եւ երեխաները իրենց աչքի առջև մահանում էին։ The women had to go through, maybe become Muslims and marry other people Եվ and գուցե grow up նրանց ստիպում longing էին for their own children and homes. եւ ստիպում էին գուցե կանանց որ ամուսնանան եւ մուսուլմանություն ընդունեն եւ գուցե ուրիշի երեխաներին էին պահում իրենց տներում։ And even today, in many homes, we work with some Syrian refugees, and I see it's the women who carry a lot of the burden. Մենք հատուկ ծառայություն ունենք Սիրիայից փախստականների հետ եւ այսօր էլ տեսնում ենք որ կանայք են ծանրության մեծ բաժինը կրում իրենց ուսերին։ If we want to walk honestly with God and we want, gentlemen, if we want God to bless us, we have to love and honor our women. Եթե մենք սիրելի եղբայրներ անկեղծորեն քայլում ենք Աստծո հետ եւ ուզում ենք որպեսզի Աստված օրհնի մեզ, մենք պիտի ճիշտ վերաբերմունք ունենանք մեր կանանց հանդեպ։ And ladies, don't rush home and turn to your husband and say, "Did you hear what he said?" Եվ խնդրում եմ քույրերին չգնաք տուն ու այսպես հարցակվեք ձեր ամուսինների վրա, ասեք լսեցիք ինչ ասեց։ But pray for them and love them, because we as men have a struggle in life too. Այլ խնդրեմ որ աղոթեք ձեր ամուսինների համար եւ որովհետեւ մենք տղամարդիկս նույնպես դժվարություններ ունենք կյանքում։ Finally, I just want to read from Isaiah 43. Որպես վերջաբան ուզում եմ կարդալ Եսայա 43-րդ գլխից։ Isaiah 43, verse 18-19. 18 եւ 19 խոսքերը, Եսայա 43, 18, 19 խոսքեր։ You go ahead. Առաջինները մի հիշեք եւ հին բաները մի մտաբերեք։ Ահա ես նոր բան եմ անում, հիմա կհայտնվի, միթե չեք իմանա։ Նաեւ մի ճանապարհ եմ շինելու անապատում, ամայի տեղերում էլ գետեր։ Satan, because of what's happened in history, has left a wilderness in our hearts and in our lands. Սատանան այս պատմության մեջ այնինչ պատահել է դրա հետևանքով մեր սրտերում եւ մեր երկրներում անապատ է But թողել։ let us, as believers in Jesus, take this to see God is doing a new thing. Բայց եկեք որպես հավատացյալներ տեսնենք որ Աստված նոր բան է ուզում անել։ We refuse Satan holding us in chains of hatred and pain. Մենք մերժում ենք սատանային, որ մեզ պահում է ատելության ու ցավի այս And կապանքների we մեջ։ look forward to seeing this wilderness and this wasteland to be full of Armenian apricots and nar. Եվ նայում ենք առաջ, որպիսի այս ամայի եւ անապատ վայրը տեսնենք լի հայկական ծիրանով ու նուրերով։ So let's pray for that and go for that. Bless you. Եկեք God bless you. աղոթենք սրա համար եւ գործենք սրա համար։